Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ինձ հարազատ Մալաթիա Սեբաստիա համայնքի բնակիչներ, մեծարգո պարոն նախագահ, այս անչափ կարևոր քարոզարշավի ընթացքում ուզում եմ դիմել մեր երիտասարդներին, մեր հայրենակիցներին, սիրելի հայրենակիցներ, սիրելի երիտասարդներ, մեզանից եւ մեր որոշումից է կախված մեր հայրենիքի բարեկեցությունն էլ, մեր հայրենիքի անվտանգությունն էլ, մեր հայրենիքի հզորությունն էլ։ Հայաստան դաշինքի ծրագիրը ներառում է բազմաթիվ բոլոր ոլորտներին առնչվող կարևորագույն փոփոխություններ, ինչը կտրուկ, շատ արագ, զգալի ու տեսանելի կբարեփոխի մեր հայրենիքի, մեր համայնքի թե կենսակերպը, թե մեր կյանքը ու վստահություն կներշնչի ապագայի նկատմամբ։ Մեր նախընտրական ծրագրում կարևորագույն տեղ է զբաղեցնում անվճար բարձրագույն կրթությունը։ Մենք պետք է ունենանք բանիմաց, խելացի եւ աշխատասեր երիտասարդություն։ Դուք եք մեր ապագան, սիրելի երիտասարդներ։ Մեր առաջնորդը Ռոբերտ Քոչարյանը մեկ անգամ ամենածանր վիճակից հանել է արդեն մեր երկիրը ու հասցրել է կայուն զարգացման ու անսասան անվտանգության։ Իր գլխավորությամբ հնարավոր է կյանքի կոչել այնպիսի ծրագրեր, որոնք կրկին հզոր կդարձնեն Հայաստանը։ Թույլ կտան մեր երեխաների համար կերտել այնպիսի արժանապատիվ ու խաղաղ ապագա, որը հաստատել է 98-ից 2008 թվականների ընթացքում եւ ապացուցել է ոչ մեկ անգամ։ Վստահ եմ, միասին կարող ենք եւ կոչ եմ անում բոլորիդ, խնդրում եմ բոլորիդ նախ մասնակցել հունիսի 7-ի ընտրություններին եւ ձեր ձայնը վստահել ամենափորձառու առաջնորդին։ Միասին կարող ենք հունիսի 7-ին համար 17-ին։